Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սարիկ Մինասյան։ Սարի պես Գյումրու թիկունքին։ Քաղաքացիական պայմանագիր։ Քվեաթերթիկ համար 1։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Քոչարյան, հարգելի գործընկերներ, հանձնաժողովին ենք ներկայացնում մասնավոր բաժանորդական գործունեության մասին օրենքում և հարակից օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենսդրական նախագծերի փաթեթը, որի նպատակը մասնավոր բաժանորդական գործունեության լավարկումն ու կանոնակարգումն է։ Հիմնականում դրանք մենք բաժանել ենք երեք ուղղությունների։ Առաջի ոլորտը դա վերաբերվում է օրենսդրության որոշակիացմանն ու ստանդարտացմանը, և այս առումով նշեմ, որ մենք օրենքը լրացրել ենք փաստացի մատուցվող ծառայությունների բոլոր ենթատեսակներով, խոսքը գնում է ազանգման համակարգերի, տեսահսկման համակարգերի, որոնք օգտագործվում էին ներկայումս մասնավոր բաժանորդական կազմակերպությունների կողմից, սակայն օրենսդրական ամրագրում չունեին։ Հաջորդ, այսպես ասած, որոշակիացումը դա լիցենզիա ստանալու հայտ ներկայացնելու պահին առնվազն 10 որակավորված պահնորդ ունենալու հանգամանքն է, որը գործող օրենսդրությամբ սահմանված է, որ ընդամենը մեկ որակավորված պահնորդը հերիք է լիցենզիա ստանալու համար։ Սա եւս, այսպես ասած, բարձրացվում է լիցենզիայի տրամադրման, այսպես ասած, որակական մասը և ավելի բարդ ընթացակարգ ենք նախատեսում այս առումով։ Մենք նախատեսում ենք, որ գործունեության այս տեսակը պետք է ունենա պարտադիր ապահովագրական պահանջ, որը պետք է նախորդ տարվա ընթացքում մատուցված ծառայությունների համար գանձված վճարների կրկնակի չափը ունենա, բայց ոչ պակաս քան 10 միլիոն դրամը։ Խոսքը վերաբերվում է, եթե պահնորդական գործունեություն իրականացնող կազմակերպության սխալի հետևանքով պահպանվող օբյեկտը վնաս կկրի կամ կտուժվի որևիցե կերպ, այս դեպքում ապահովագրական ծառայությունը համապատասխան գումարի չափով պետք է ուրեմն փոխհատուցի այս վնասները։ Հաջորդը մենք մասնավոր պահնորդական գործունեության լիցենզիա ստանալու համար պետական տուրքի բազային դրույքաչափը 500 հազարապատիկից բարձրացրել ենք 3 հազարապատիկի չափով և, հա, և մենք նախատեսել ենք լիազորող նորմ օրենքով, որը պետք է պարտադիր սահմանի մասնավոր պահնորդական գործունեություն իրականացնող կազմակերպությունների կողմից իրականացնող պահնորդական գործունեության կարգը և պայմանները, որը եւս բացակայել է։ Հաջորդ ուղղությունը առավելապես վերաբերվում է ոլորտի վերահսկողությանն ու հաշվետվողականության ամրապնդմանը։ Մենք նախատեսել ենք, որ Ներքին գործերի նախարարությունում վարվելու է էլեկտրոնային գրանցամատյան, որտեղ բոլոր տեղեկությունները, որոնք վերաբերել են այս ծառայություններին, դրանց գործունեությանը, ընթացքին, մենք էլեկտրոնային եղանակով այս տեղեկություններին տիրապետելու ենք և սա հնարավորություն է տալու ճիշտ ժամանակին հասկանալ կազմակերպության կողմից գործունեության այնպիսի տեսակներ հայտնաբերելը, այսպես ասած, որոնք որ կարող են հանգեցնել լիցենզիայի զրկմանը։ Մենք նաև վերանայում ենք այն դրույթը, որ պահպանվող օբյեկտը առանց օբյեկտի սեփականատիրոջ հնարավոր չէ ստուգել, այստեղ և բացառություն ենք սահմանել այս առումով բացառապես բնակարանը կամ բնակարանին հավասարեցված տարածքները։ Մնացած բոլոր դեպքերում մենք իրավասու ենք լինելու ներսում ստուգումներ իրականացնել, որպեսզի պարզենք իրականացված ծառայության որակը։ Եվ վերջինը մենք, այսպես ասած, այս գործունեության ոլորտում խստացումներ ենք նախատեսել, մասնավորապես օրենքի ընդունումով այլևս մեկ պահպանվող անձին հնարավոր չի լինելու ուղեկցել երկրորդ տրանսպորտային միջոցով, այսինքն թիկնապահական ծառայությունը իրականացվելու է մեկ միևնույն, այսինքն տրանսպորտային միջոցով և թիկնապահների քանակը չի կարող գերազանցել 3-ը։ Նաև վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենքում խստացրել ենք առանց լիցենզիայի մասնավոր պահնորդական ծառայություններ առաջարկելու և այդ ծառայություններից օգտվելու օրենքով նախատեսված տուգանքի չափերը։ Հիմնականում սա է բովանդակային առումով նախագծերի փաթեթը, բայց նաև ուզում էի սրան զուգահեռ ասեի, որ կառավարության կողմից վերանայվել է պետական կարևորագույն նշանակության օբյեկտների պահպանման ցանկը եւ գործընթացը ուժի մեջ կմտնի 2026 թվականի հունվարի 1-ից եւ բավականաչափ կարևոր օբյեկտներ դուրս են գալու ոստիկանության պահպանության, այսպես ասած, գործառույթներից եւ սրանք վերապահվելու են մասնավոր պահանորդական ծառայություններին եւ սրան զուգընթաց նախագծերի փաթեթը, գործընթացների լավարկումը եւ կանոնակարգումը առավելապես ավելի, ասենց ասած, արդիականացված է եւ որոշակի հրատապություն է իր մեջ ներառում։ Շնորհակալ եմ այսքանը։ Դուք հրատապություն բառը օգտագործեցիք։ Մենք առաջին ընթերցումից հետո այդ հրատապությունն է գործելու է, առաջինից երկու պահանջելու եք։ Էդ էլ ասեք, որ ես իմանամ։ Հա, պարոն։ Շատ լավ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սարիկ Մինասյան։ Սարի պես Գյումրու թիկունքին։ Քաղաքացիական պայմանագիր։ Քվեաթերթիկ համար 1։